Եթերում էպի կենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո։ Ինչպես հայտնի է, մարտի 22-ին ժամը 18-ի դրությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ բոլոր 41 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները դադարեցրել են որևէ թեկնածուից առաջադրման փաստաթղթեր ընդունելը։ Հիշեցնենք, որ падգամավորության թեկնածուների առաջադրումը սկսվել էր մարտի 12-ից։ Մայիսի 6-ին կանալի քաղաքանի ընտրություններին մասնակցելու հայտը ներկայացրել 8 կուսակցություն եւ 1 դաշինք։ Դրանք են. Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը, Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, միավորված հայեր կուսակցությունը, Հոիդան, ՀՀԿ-ն, ժառանգություն կուսակցությունը, ազատ դեմոկրատների հետ դաշինքով, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ՕԵԿ-ը եւ ՀԱԿ-ը։ Մեծամասնական ընտրակարգով գրանցվել է падգամավորության 18 թեկնածու։ Կուսակցությունների դաշինքների մեծամասնական ընտրակարգով падգամավորության թեկնածուների գրանցումը կսկսվի մարտի 22-ից ավարտվելով ապրիլի 1-ին։ Այսօր կայացած մամուլի ասուլիսում ներկայացնելով առաջադրումների վերաբերյալ տեղեկատվությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը լրագրողի հարցինի պատասխան անդրադարձել է Խաչատուր Սուքեսյանի եւ Էդուարդ Մադաթյանի վերաբերյալ լիազոր մարմնից, այն է անձնագրերի եւ վիզաների վարչության կողմից ստացված տեղեկանքներին։ Ինչպես է պատահել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախ ընդունել է նախկինում ներկայացված փաստաթուղթը, ապա նաեւ իգիտություն ընդունել լիազոր մարմնից ուղարկված երկրորդ տեղեկանքը։ Քաղաքացի Սուքյասյանի պարագայում փաստաթղթերը ներկայացնելուց հետո ստացվել էր համապատասխան տեղեկանք նաև լիազոր մարմնից, որով հավաստվել էր, որ ներկայացված փաստաթղթում առկա տեղեկությունները հավաստի տեղեկություններ չեն, և նշվել էր, որ նշված քաղաքացին ուրեմն 5 տարի Հայաստանի Հանրապետությունում մշտապես մնակվելու պահանջին չի բավարարում։ Նույն տեղեկանքը ներկայացվել է նաև մյուս քաղաքացու, քաղաքացի Մադաթյանի պարագայում, երբ ուրեմն նորից տրամադրված էր եղել տեղեկանք, հետագայում կրկնակի ստուգման արդյունքում լիազոր մարմինը համապատասխան գրավոր գրությամբ իրազեկել էր և կենտրոնական ընտրական հանձնաժողովին, և ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին, որ տրամադրված է եղել նախկինում տեղեկանք, և այդ տեղեկանքի կրկնակի ուսումնասիրության հետևանքով փաստական հանգամանքների ամրագրվել էր, որ նշված անձը ուրեմն նորից չի բավարարում Հայաստանի Հանրապետությունում վերջին 5 տարում մշտապես մնակության պահանջին։ Սրանք փաստաթղթեր են, դրանք մուտք են եղել և կենտրոնական ընտրական հանձնաժողով, և ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, իսկ այս փաստաթղթերի հետ կապված վերջնական գնահատականներն արդեն հանձնաժողովները կտան գրանցման հարցը որոշելու ժամանակ։ Խորհրդանական ընտրությունների նախընտրական փուլը դեռևս պաշտոնապես չի սկսվել, սակայն արդեն իսկ այդ ուղությամբ տեղի են ունենում խմորումներ։ Մամուլի ակումբներում տարբեր քաղաքական ուժեր այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ խոսել են իրենց համամասնական ցուցակներից և քաղաքական ծրագրերից։ Չպետք է թույլ տալ, որ անհանդուրժողականությունը մեր իրականությունում դառնա քաղաքական կատեգորիա։ Այսպիսի դիրքորոշում ունի ազգային ժողովի Հոիդա խմբակցության падգամավոր Արծվիկ Մինասյանը, որի անունը դաշնակցության համամասնական ցուցակում առաջին հնգյակի մեջ է։ Նա նկատել է, որ հակառակ օրենքի որոշ քաղաքական ուժեր արդեն սկսել են նախընտրական քարոշչությունը և անձնական վիրավորանքներ են հասցնում միմյանց։ Ցանկացած նախընտրական փուլում սև PR-ից ապահովագրվել հնարավոր չէ։ Ցանկալի կլներ, որ գոնե քաղաքական ուժերը հրապարակեին կամ հայտարարեին, որ իրենք զերծ կմնան, զեռնպակ կմնան անձի արժանապատվությունը վիրավորող գործողություններից։ Արծվիկ Մինասյանի խոսքով падգամավորի թեկնածուների իրենց ցուցակում ընդգրկված են բոլոր ոլորտների մասնագետներ, իսկ ազատ դեմոկրատներն այսօր լրագրողների հետ հանդիպան ժամանակ մաթեմատիկական հետաքրքիր բացահայտում կատարեցին։ Ուսակցության վարչության անդամ Արմեն Արաքելյանն ասաց, որ 1-ին գումարած 1 հավասար է 20-ի։ Նկատի ունեն ժառանգության հետ միավորված ընտրությունների գնալը։ Շահը փոխադարձ է և կարծում է 20% ձայն կհավաքեն ընտրություններում։ Միակ քաղաքական դաշտում առկա ուժներ, որ գաղափարական առումով մենք տեսնում ենք շատ մոտ կանգնած ազատ դեմոկրատներին, և հենց մեր ծրագրային խնդիրներից էր, որ հասնել նրան, որ ազգային ժողովի ընտրությունները վերջապես, ասենք, որոշակի ունենան գաղափարական ուղղվածություն։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության անդամ Լեռնիկ Ալեքսանյանն էլ ողջ ասուլիսի ընթացքում շարունակ հիշեցնում էր, որ ՀՀԿ նախագահը նաև երկրի նախագահն է։ Նա չափազանց ներկայացուցչական է համարում իրենց համամասնական ցուցակը, որտեղ անձամբ ինքը 113-րդ տեղում է։ Ալեքսանյանը պնդում է, որ լուրջ փորձառությամբ և բարոյական բարձր արժանիքներով օժտված գործիչների են իրենք ընդգրկել, այնպիսիք, ինչպիսիք են օրինակ Վիկտոր Դալլաքյանը, Մանվել Գրիգորյանը և Արտաշես Գեղամյանը։ Անցել են ճանապարհ, այդ թվում նաև հանրապետական կուսակցության հետ, գաղափարախոսական որոշակի հենքեր ունեն, այս իշխանությունների ժամանակ, այս նախագահի ժամանակ երբեք
ընդգծված անդիմադիր չեն եղել։ Հանրապետական պատգամավորը բնական համարեց, որ իրենց քննադատող մարդկանց հետ այսօր կողք-կողքի գնում են ընտրությունների։ Նաիրա Պողոսյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Կանխարգելիչ միջոցառումներ ընդրախախտումները բացառելու համար։ Համաժողովի անցկացումը միտված է հանրային իրազեկության բարձրացմանը եւ իրավապահ մարմինների աշխատանքի կատարելագործմանը։ Քաղաքացիական հասարակության կայացումն արդար ընտրությունները անցկացնելու գլխավոր նախապայմանն է։ Վարչապետ Իգրան Սարգսյանի վստահեցմամբ իշխանությունն էլ դրսևորում է համապատասխան քաղաքացիական կամք։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումն էլ ընտրական գործընթացը վերահսկելու համար հասարակության արդյունավետ գործիքներից է։ Ինչպես արձանագրում են նաև Հայաստանի Հանրապետության ընդդիմության ներկայացուցիչները, Հայաստանի Հանրապետությունում ձևավորվել է քաղաքացիական հասարակություն, որը խստապահանջել լինելու այս ընտրությունների նկատմամբ։ Վարչապետը հավելում է, բարելավել է ընտրական օրենսգիրքը, կատարելագործվել են իրավապահ մարմինները։ Ընտրական իրավունքի դեմ ոտնձգությունների կանխարգելումը դատախազության գերխնդիրն է լինելու ընտրական շրջանում։ Խորհրդարանի ընտրությունների ժամանակ գործելու է դատախազության ստեղծած աշխատանքային խումբը, արձագանքելու է ընտրախախտումների վերաբերյալ հաղորդումներին։ Իրավապահ մարմինները ակտիվ դերակատարում պիտի ունենան կանխարգելելու համար բոլոր ընտրախախտումները։ Համաժողովի նախաձեռնողը մարդկային զարգացման միջազգային կենտրոնն է ԱՄՆ դեսպանատան միջոցներով։ Կենտրոնի նախագահ եւ ժառանգության համամասնական ցուցակի 6-րդ հորիզոնականով առաջադրված Թևան Պողոսյանը սա հովանավորություն կամ քողարկված աջակցություն չի դիտարկում։ Ինչն է խնդիրը, եթե նախաձեռնությունը եկել է մեր կողմից եւ նա ընդգրկուն է եւ բոլորին հրավերները գնացել են, բոլորը հրավիրվել են, դա մեջ ինչ պետք է անհավասարության կամ ինչ որ այլ խնդիր մանգալու համար լինի։ Օժանդակելը երբևէ չի նշանակում, որ գումարը ուղղացուցիչ ստացել են։ Ամբողջ ծախսեր արվել են ամերիկյան դեսպանատան կողմից առանց որևէ կոպեկի որևէ մեկին վճարելու։ Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպանը նույնպես քողարկված աջակցություն չի տեսնում եւ հույս ունի, որ մյուսներն էլ չեն տեսնի։ Այնինչ մենք փորձում ենք անել, բոլոր ուժերի համար հավասար պայմանների հաստատումն է։ Առանձին ուժերի, դերակատարների եւ թեկնածուների չենք օժանդակում, մենք կարևորում ենք ընդհանուր գործընթացը։ Բացի եւ թափանցիկ քննարկումների պայմաններում ընտրությունն էլ նմանատիպ կլինի։ Հանրային իրազեկությունը մասնակիցների հավաստմամբ արդար ընտրության երաշխավորն է։ Տաթև Դանիելյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։ Ժառանգության համամասնական ցուցակը առաջիկա տարիների համար առաջարկում է Միացյալ Հավաքականություն։ Այսօր հրավիրված Մամուլի Ասուլիսում նշել է կուսակցության առաջնորդը Ռաֆի Հովանիսյանը։ Նա չի ցանկանում, որ ազատ դեմոկրատների հետ միասնական ցուցակը առանձին անուններով դիտարկվի, այն որպես ամբողջություն է պետք դիտարկել։ Ցուցակի կազմման սկզբունքի եւ դրանից հետո կուսակցության քարտուղար Կարինե Հակոբյանի կուսակցությունից դուրս գալու որոշման մասին Ռաֆի Հովանիսյանը նշել է, թե ցավում է, որ ցուցակի սեվագիր տարբերակի կազմման ժամանակ Կարինե Հակոբյանը այդպիսի որոշում կայացրեց, շեշտելով, որ դա մեծ կորուստ է կուսակցության համար։ Մայրաքաղաքում առաջինը առաջատարներից հանրապետությունում ժառանգության ծրագրերն են ընտրողների քվեների մասով։ Կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը վստահ է, արդար ընտրությունների դեպքում ժառանգությունը հաջորդ խորհրդարանում կլինի 25% ներկայությամբ։ Ընտրությունները այս անգամ աննախադեպի լինելու եւ այդ հանձնարարությունը արձակվում է գործող նախագահի եւ իշխող կուսակցությունների ներգրավիչների շուրթերից։ Ես դա լրջակույնս ընդունում եմ որպես համակարգացի։ Մեկ միասնական ցուցակով են ընտրապայքարին միանում ժառանգությունն ու ազատ դեմոկրատները։ Ռաֆի Հովանիսյանը ցուցակի նախագծի հեղինակն է, բայց ոչ միայն ձնյա որոշում կայացնողը, այլապես իր անունը կնախընտրեր տեսնել 21-րդ տեղում, տեղտալով երիտասարդներին։ Ազատ դեմոկրատները ցուցակում իրենց դասավորվածությունն իրենք են որոշել։ Երկարատև եւ որակյալ աննախադեպ երկնքից հետո է կազմվել ընդհանուր ցուցակը։ Խորհրդի նիստում եղավ ամբողջական, համալիր, քննադատական, քաղաքական քննարկում։ Ռաֆի Հովանիսյանը պատգամավորական մանդատի համար կպայքարի նաև մեծամասնական ընտրակարգով թիվ 7 ընտրատարածքում։ Այստեղ առաջադրվել են Սամվել Ալեքսանյանը, նրան սատարում է հանրապետականը եւ Հակից Նիկոլ Փաշինյանը։ Ընդդիմադիր այլ ընտրանքային տեխնացուի առաջադրման մասին ժառանգության առաջնորդը չգիտեր, հիմա տեղյակ է, կառուցողական առաջարկ ունի։ Նրանք, ովքեր իրենց համարում են ընդդիմադիր, նստեն մեկ սեղանի շուրջ, քանի ուշ չէ, որ յուրաքանչյուր ընտրատարածքում մնա ընդդիմադիր մեկ միասնական տեխնացու։ Եթե այդ ընտրատարածքը լքելու ընտրությունը կանգ առնի Ռաֆի Հովանիսյանի թեկնածության վրա, ապա նա պատրաստ է հրաժարվել։ Հասմիկ Օհանյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։
Շաունակում ենք թողարկումը։ Նախագահ Սերժ Սարգսյանին այսօր իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանի Հանրապետությունում Եթովպիայի Դաշնային Ժողովրդաբարական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Կասահուն Դենդեր Մելիսին, նստավայրը Մոսկվա։ Նախագահը շնորհավորել է դեսպանին մեր երկրում պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և մաղթել հաջողություններ, ընդգծելով, որ Եթովպիան Աֆրիկա մայրցամաքի այն երկրներից է, որի հետ Հայաստանը դարերի խորքից եկող բարեկամություն ունի, Հանրապետության ղեկավարը նշել է, որ այդ պատմական հիշողության վրա հիմնված երկու ժողովուրդների հարաբերությունները խորացնելու և ամրապնդելու լավ հիմքեր ունեն։ Երկուստը կգոհունակության արձանագրվել միջազգային կազմակերպությունների շրջանակներում փոխգործակցությունը։ Դեսպան Մելիսի խոսքով հայերը Եթովպիայում դարեր շարունակ նպաստել են երկրի բարեկեցությանը, գիտության և տեխնոլոգիաների զարգացմանը և նրանց նկատմամբ եթովպացիների վերաբերմունքը շատ ջերմ է։ Եթովպիայի կառավարությունը դեսպանի հավաստմամբ շահագրգիռ է Հայաստանի Հանրապետության հետ զարգացնել հարաբերությունները։ Կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում ավարտվել է ոստիկանության քրեական հետախուզության վարչության նախկին պետ Հովհաննես Թամամյանի քրեական գործով դատավարությունը։ Հիշեցնենք, որ նախորդ դատական նիստին մեղադրող կողմը հրապարակել էր մեղադրական ճառը, իսկ Հովհաննես Թամամյանի պաշտպան Վաղինակ Գևորգյանը, համաձայն չլինելով մեղադրող կողմի բերած որոշ փաստարկների, դատարանից 3 օր ժամանակ էր խնդրել վիճաբանության փուլում նախատեսված պաշտպանական ճառին պատրաստվելու և հիմնավորումներ ներկայացնելու համար։ Մանդրամասները իմ գործընկերոջ տեսանյութում։ Ոստիկանության քրեական հետախուզության վարչության նախկին պետ Հովհաննես Թամամյանի քրեական գործով արագացված դատական կարգով ընթացող դատավարությունը հասավ վերջնակետին և նախկին պետական պաշտոնյայի նկատմամբ դատարանը վճիռ կայացրեց։ Մինչ այդ դատարանը նախ լսեց Հովհաննես Թամամյանի փաստաբան Վաղինակ Գևորգյանի պաշտպանական ճառը։ Վերջինս նշեց, որ Հովհաննես Թամամյանին երկարատև ժամանակով ազատազրկելով սոցիալական արդարությունը չի վերականգնվի և միջնորդություն ներկայացրեց իր պաշտպանյալի նկատմամբ պայմանականորեն չկիրառել պատիժը, ազատ արձակել ու 1 տարի ժամկետով փորձաշրջան նշանակել։ Ըստ նրա, 1 տարի գտնվելով անազատության մեջ, իր պաշտպանյալը արդեն իսկ կրել է պատիժը։ Մեղադրող կողմը սակայն անդրդվելի մնաց։ Դատարանը վճիռ կայացնելուց առաջ ամբաստանյալներին տվեց նաև վերջին խոսքի հնարավորություն։ Ես 35 տարի ծառայել եմ ոստիկանության համակարգում, լինելով պետական մարդ, ես իմ Հայաստան պետության և իմ ոստիկանության նվիրյալը եղել եմ, մնում եմ և կմնամ։ Քննելով քրեական գործն ըստ մեղադրանքի և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով, Կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Արշակ Վարդանյանի նախագահությամբ վճռեց։ Ամբաստանյան Հովհաննես Թամամյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում ու դրանց կազմակերպություններում որոշակի պաշտոնե զբաղեցնելու իրավունքից զրկելով 2 տարի ժամկետով։ Հովհաննես Թամամյանի պատժի կրման սկիզբը հաշվել 2011 թվականի մարտի 24-ից։ Դա նկատմամբ, որպես խափանմիջոց ընտրված կառավարումը թողնել անփոփոխ, մինչև սույն դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը։ Քրեական գործով մյուս երկու ամբաստանյալները, ոստիկանության նախկին պաշտոնյաներ Վահան Խանզադյանն ու Արմեն Պողոսյանը ազատ են արձակվել դատարանի դահլիճից։ Վերջիններիս նկատմամբ դատարանը վճռեց 2 տարի 6 ամիս ազատազրկման պատիժը պայմանականորեն չկիրառել և նշանակել 2 տարի փորձաշրջան։ Հովհաննես Թամամյանի փաստաբանի խոսքով դատարանում իր բերած փաստարկները տեղին էին և հիմնավոր, սակայն դատարանը հաշվի չառավ։ Պատժի առումով ես չէի սպասում նման դատավճիռ ու գտնում, որ պատժի առումով դատական ակտը անարդարացի է, արդարացի չի։ Ինչ վերաբերում է բողոքարկելուն, ես պահին ես ոչինչ չեմ կարող ասել, պարոն Թամամյանի հետ պետք է քննարկենք, դա էլ կլինի երևի թե դատական ակտը ստանալուց հետո, իսկ դատական ակտը մեզ կտրամադրվի օրենքով սահմանված հնգորյա ժամկետում։ Նշենք, որ դատարանի կայացրած վճիռը ամբողջությամբ համապատասխանում է մեղադրող դատախազ Հարություն Հարությունյանի նախորդ դատական նիստում ներկայացրած մեղադրական ճառին։ Արթուր Հակոբյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։ Խորհրդանում ընդունված արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի սահմանադրականության այսօր անդրադարձել Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ նախկին զինդատախազ Գագիկ Ջանգիրյանը։ Ընդգծելով, որ գործող սահմանադրությամբ զինված ուժերի խնդիրը Հայաստանի և նրա անվտանգության պաշտպանությունն է արտաքին ոտնձգություններից, Ջանգիրյանը նշել է, որ նախագահը դրանց գործադրման լիազորություն ունի միայն Հայաստանի վրա զինված հարձակման, այդպիսի հարձակման անմիջական վտանգի և պատերազմի դեպքում։ Իսկ ներկայիս օրենքի 9-րդ հոդվածում վկայակոչումներ կան պաշտպանության նախարարության միջոցների օգտագործման մասին։ Գագիկ Ջանգիրյանն ասել է, որ օրենքի դեմ իր ներկայացրած քաղաքական կառույցը կշարունակի պայքարել բոլոր հնարավոր միջոցներով։ Քանի որ մեր սահմանադրությունը սահմանադրական նորմերը ունեն բարձրագույն իրավաբանական ուժ և նրանք կիրառվում են անմիջականորեն, եթե որևէ օրենք, որևէ ենթաօրենսդրական ակտ
հակասում է սահմանադրությանը, ապա գործում է սահմանադրությունը։ Դեռ պրոցեդուրան ավարտված չէ, այս նախագիծը դեռ օրենք չի դարել, իհարկե ազգային ժողովը վավերացրել է քվորում չունենալով, բայց դեռ ինստիտուտ կա, դա վետո ինստիտուտն է, նախագահի հույս հայտնենք, որ գուցե այս դեպքում այդ վետոն կիրառվի։ Ուժային կառույցները իրականացնում են գրաքննություն, հայտարարում է Ուվալնյատի օրը գրքի հեղինակ Հովհաննես Իշխանյանի փաստաբանը։ Հեղինակը օրեր առաջ հրավիրվել էր ռազմական ոստիկանություն, այսօր էլ տեղեկություններ ունեն, որ նյութեր են նախապատրաստվում ոստիկանությունում, եւ այս ամենը գեղարվեստական գրքի հերոսների պատճառով։ Մոս ջան, Վլո ջան, ախպերներին, եկավախտ իրար հետ ծառայեցինք, իրար հետ համ նեղում եղանք, համ լենում, ավելի շատ նեղում, որտեղ ծառայությունը ներք է անցա։ Հովհաննես Իշխանյանի Ուվալնյատի օրը գիրքը 16 պատմվածք է ներառում, որից 3-ը բանակի մասին։ Այս 3-ից հատկապես զինվորական երթ պատմվածքի մասին բացատրություններ տալու համար գրքի հեղինակը հրավիրվել էր ռազմական ոստիկանություն։ Բացատրություն գրեցի, գրեցի, որ գեղարվեստական գրականությունը, կերպարները հորինված են, իրականության հետ բացարձակ կապ չունի։ Օրեր անց Հովհաննեսը տեղեկացել է, որ իր գործը շարունակվում է, ռազմական ոստիկանությունը դիմել է Մշակույթի նախարարության Մշակութային արժեքների փորձագիտական կենտրոն ՊՕԱԿ-ին։ Ուղարկել են Մշակույթի նախարարության փորձակնության պորնոգրաֆիա, թե չէ։ Փորձագիտական կենտրոնի տնօրեն Շողիկ Ասոյանից տեղեկանում ենք, որ կենտրոնն իրավասուչ է տվյալ գիրքը փորձագիտական ուսումնասիրության ենթարկել, քանի որ կենտրոնի գործառույթները սահմանված են կառավարության որոշումներով, համաձայն որի իրենք փորձակնության են ենթարկում միայն ձեռագիր գրական ժառանգությունը, հնատիպ գրքերը և 75 տարվա վաղեմություն ունեցող գրականությունը։ Դեռ 1 տարվա վաղեմություն էլ չունեցող գրքի հեղինակը պատմում է, որ ռազմական ոստիկանությունում բացատրություն են պահանջել հերոսների, սպաների, նրանց անունների մասին։ Եղել է ինչ-որ կերպար, որի անունը գրել եմ, ասենք գնդապետ Էսինչյան, չգիտեմ, իրանք ինձ ասում են, ով է այդ մարդը։ Հովհաննեսի խոսքով զինվորական երթը ոչ թե իրականություն է, այլ սյուրռեալիզմ։ Բանակում ծառայել է 2006-08 թվականներին, պատմվածքն էլ հենց այդ ժամանակ է գրել, ասում է Կավկայի ազդեցությունը կա։ Վերջի ասենք Կարամազով եղբայրների մեջ ոչ թե մարդասպանը դատվեց, այլ մեծ Կարամազովը դատվեց, գուցե սկսեն այդ գործը նորից։ Հեղինակի խոսքով բանակի լեզով է գրել, իսկ ոստիկանության կարծիքով ուրիշ։ Ենթադրում ենք, որ իրենց քայլերից կարելի է դատել, որ 263 հոդվածը պորնոգրաֆական նյութեր տարածելը, որ աբսուրդ է ուղղակի այս պարագայում։ Եթե Հովհաննեսը մեղավոր ճանաչվի, նրան սպառնում է տուգանք, 2 ամիս կալանք կամ ազատազրկում, առավելագույնը 2 տարի ժամկետով։ Օրաթերթերից մեկի այսօրվա համարում ոստիկանության քնչական գլխավոր վարչության Երևանի կենտրոնական քնչական բաժնի պետն ասել է, որ իրենց մոտ նյութեր չեն պատրաստվում։ 2 ժամ առաջ ոստիկանության լրատվական ծառայությունից Էպիկենտրոնին հաստատեցին, որ նյութեր նախապատրաստվում են։ Անի Ավետյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։ Ոչ միայն հեռուստատեսության, այլև տպագիր մամուլի մոնիթորինգ։ ԵԱՀԿ-ն իր նախաձեռնությունը վստահել է հասարակայնության հետ կապերի հայաստանյան ասոցիացիային, տրամադրելով 9900 եվրո։ 3000 եւ ավելի տպաքանակ ունեցող 16 տպագիր մամուլ 2.5 ամիս շարունակ կենթարկվի քանակական եւ որակական փորձակնության։ Նպատակը ոչ թե կեղծումները թաքնված գովազդ բացահայտելն ու մեղավորներին պատժելն է, այլ ընդրական գործընթացում տպագիր մամուլի օբյեկտիվության սահմանները որոշելը։ Եթե քանակական փորձակնության սկզբունքները տեխնիկական են, օրինակ ինչպեսի տեղ է զբաղեցրել հոդվածը մամուլի էջերում, ինչ ծավալի է, նկար եղել է թե չի եղել, ապա որակական փորձակնության ժամանակ կկատարվի նյութի մասնագիտական վելուցություն։ Ինչպես է մեկնաբանվել լուրը, հաստակներ վերվել են, թե չեն վերվել, հեղինակի կամ խմբագրական խորհրդի կողմից տրվող տեղեկատվությանը, որևէ սուբյեկտի վերաբերմունք ցուցաբերվել է, թե ոչ, եթե ցուցաբերվել է, ապա ինչպիսի վերաբերմունք եղել է, թաքնված կամ ակնհայտ ունենգապում պաստերի, թե չի եղել։ Եղել է հայտարարություն մոնիտորինգ անելու ԵԱՀԿ-ի կողմից, որին մենք դիմել ենք, մասնակցել ենք, ներկայացրել ենք ծրագիր առաջարկ, որը ընդունվել է։ Մեծ փորձ ունենք մենք նման տիպի մոնիտորինգների, ոչ միայն թերթերի, այլ նաև առցանց հեռուստատեսային հեռուստաալիքների մոնիտորինգի։ Գերմանական Bild 13-ին տված հարցազրույցում Եվրոպայի կենտրոնական բանկի նախագահ Մարիո Դրագին ասել է, որ ճգնաժամը Եվրոպայում սկսել է նահանջել։ Եվրոպայի հավանական փրկության հանդրադարձել իմ գործընկերը Գևորգ Խաչատրյանը։
Հունաստանը փրկված է նաև Եվրոպան։ Միջազգային շատ կարույցներ սկսեցին լավատեսորեն վերաբերվել Եվրոպայի ճակատագրին այն բանից հետո, երբ Հունաստանի ճակատագիրը շատ թե քիչ սկսեց պարզ դառնալ։ Տարբեր վարկանիշային գործակալություններ կարծես ձայն-ձայնի տված սկսեցին բարձրացնել եվրոպական երկրների տնտեսական ցուցանիշները։ Նման լավատեսների շարքն է դասվում նաև Եվրոպայի կենտրոնական բանկի նախագահ Մարիո Դրագին, ով 3 հարցազրույցեր տվել գերմանական Bild-թերթին։ Ամենասարսափելին հետևում է, բայց վտանգը միևնույն է մնացել է։ Եվրոպայում վիճակը կկայունանա։ Ինֆլյացիան և բյուջեի դեֆիցիտը դրական առաջխաղացում են ապրում։ Եթե ինֆլյացիայի վերաբերյալ կանխատեսումները վատանան, մենք ակնթարթորեն կանցնենք կանխարգելիչ միջոցների։ Բոլորովին վերջերս Հունաստանին տրամադրված 7 միլիարդ 200 միլիոն եվրո ֆինանսական օգնությունը վերջինս օգտագործելու է պարտքերը մարելու համար։ Այդ գումարի առուցի բաժինը Հունաստանը տրամադրելու է Եվրոպայի կենտրոնական բանկին։ Չի բացառվում, որ հենց այս փաստով է պայմանավորված Դրագիի լավատեսությունը։ Անժխտելի է, որ Եվրոպայում դրական առաջընթաց է գրանցվել, բայց վաղաժամ ուրախանալ ամենևին էլ պետք չէ։ Վտանգն ամբողջովին դեռ չի նահանջել։ Գևորգ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման համաշխարհային բանկի հաջորդ նախագահի պաշտոնում է առաջադրել մասնագիտության բժիշկ ծնունդով հարավկորեացի Ջիմ Էն Կիմին։ Չնայած տեխնացուն բավական հարգված մասնագետ է հանրային առողջապահության ոլորտում ունեցած իր հաջողությունների համար, սակայն նա անհայտ է աշխարհի քաղաքական կամ ֆինանսական շրջանակներին, այլ տեխնացուներ եւս առաջադրված են այս պաշտոնի համար։ 1944 թվականին հիմնադրվելուց ի վեր համաշխարհային բանկը նախագահել է ամերիկացի։ Աշխարհում կատարված այլ իրադարձությունների մասին տեսաշարով։ Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը այսօր հայտարարել է, որ արևմուտքի ժամանակը սպառվում է Եվրոպայում հակահրթիռային պաշտպանական վահանի շուրջ Ռուսաստանի հետ համաձայնության գալու համար։ Մեդվեդևը, որը հաջորդ շաբաթ հանդիպելու է ԱՄՆ-ի նախագահ Օբամայի հետ, այսօր Մոսկվայում անվտանգության հարցերով համաժողովին ունեցած ելույթում նշել է. «Մի պարզ հավաստում է պետք, հարգելի ընկերներ Ռուսաստանից, մեր հրթիռային պաշտպանական համակարգն ուղված չէ Ռուսաստանի միջուկային ուժերի դեմ, և սա պետք է հաստատում ունենա փաստաթղթով, և ոչ թե հնչի թեյի կամ գինու բաժակի շուրջ բարեկամական զրույցի ժամանակ», ասել է Մեդվեդևը։ Եվրամիության արտգործնախարարներն այսօր Բրյուսելում որոշել են լրացուցիչ պատժամիջոցներ սահմանել Սիրիայի և Բելարուսի դեմ։ Սիրիայի դեպքում դրանց նպատակն արյունահեղության դադարեցումն է, Բելարուսի դեպքում մարդու իրավունքների խախտումների վերացումը։ Պատժամիջոցներ են սահմանվել նաև Սիրիայի նախագահ Ասադի տիկնոջ Ասմա Ասադի դեմ, Եվրոպական բանկերում նրա հաշիվների սառեցում, Եվրամիության երկրներ մուտքի արգելք, Եվրամիության երկրներից առցանց գնումների դադարեցում։ Աֆրիկյան Մալի պետության հարևանները, միավորված ազգերի կազմակերպությունը եւ աշխարհի հզորները Փարիզից մինչեւ Վաշինգտոն 3 երկրում հեղաշրջում իրականացրած զինվորականությունը կոչ են արել վերականգնել սահմանադրական կարգը։ Մայրաքաղաք Բամակոյում այսօր չնայած հատուկենտ կրակոցներ են լսվել, սակայն մարդիկ վախենում են փողոց դուրս գալ։ Կողոպտված խանութների դռներն այսօր այդպես էլ բաց են մնացել։ Հեղաշրջումն իրականացրած զինվորականների խմբավորման առաջնորդը հեռուստատեսությամբ վստահեցրել է, թե երկրի նախագահն անվտանգ ու ապահով տեղում է։ Ֆրանսիայի Թուլուզ քաղաքում ոստիկանությունը փոքրինչ թուլացրել է 7 մարդու սպանության մեջ կասկածվող Մոհամեդ Մերայի բնակարանի հսկողությունը, և լրագրողները կարողացել են քիչ թե շատ մանրամասներ տեսանկարել։ Լավ զինված կասկածյալին ձերբակալելու ավելի քան 30 ժամ տևած գործողության ընթացքում 300 գնդակ է արձակվել, տուժել է ոչ միայն բնակարանը, այլև դրսում կայանված մեքենաներ։ Հիշեցնենք, Մերան 3 մահացել է գլխի կրակոցից, երբ հատուկ ջոկատայինների վրա կրակելով փորձում էր փախչել իր բնակարանի լուսամուտից։ Ռուզան Խաչատրյան, Էպիկենտրոն։ Թեղուտում լեռնահարստացուցիչ կոմբինատի կառուցման եւ հանքավայրի շահագործման ծրագիրը համերաշխ ընթացք ունեցավ հենց սկզբից։ Բնապահպանական տասնյակ կազմակերպություններ անհայտ ակտիվիստներ իրենց բողոքի ձայն են բարձրացում նախագծի դեմ, դրանով կանխելով ենթադրելի վնասները։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Իգրան Սարգսյանի հանձնարարությամբ իր տեսակի մեջ առաջին քննարկումն է եղել Վանաձորում։ Լոռու մարզի մեր գործընկերները ներկա են եղել քննարկմանը, խոսել Բաքում հավաքված երիտասարդ ցուցարարների հետ։ Այս տարվա փետրվարին Լոռու մարզ կատարած այցելությանը Հայաստանի Հանրապետության վարչապետը հանձնարարեց ստեղծել նախաձեռնող խումբ, որը պետք է զբաղվեր աղմուկ հանած թեղուտի խնդիրներով։ Նույն մարմնին հանձնարարվեց կազմակերպել նաև թեղուտում լեռնահարստացուցիչ կոմբինատի կառուցման և պղինձ մոլիբդենային հանքավայրի շահագործման ծրագրի հանրային քննարկումը։ Նման ֆորմատի քննարկում կազմակերպիչների բնորոշմամբ չի եղել։ Ակտիվիստներ, միջազգային կառույցներ, փորձագետներ, պետական մարմինների, շահագործվող ընկերությունների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, մտավորականներ, հետաքրքրություն
ու կարևորությունն այն աստիճանի էր հասել, որ նիստին ժամանեցին նույնիսկ հրավիրյալների ցանկից դուրս մնացած վանաձորյան տասնյակ կազմակերպություններ։ Նիստի մեկնարկին ներկաները դիտեցին Վալեքս ընկերության և մասնավորապես նորերս հիմնադրված Թեղուտ փակ բաժնետիրական ընկերության մասին պատմող տեսանյութը, հիմնականում թվային տեղեկություններ կանխատեսելի հետևանքներ։ Հանքավայրի կառուցմանը կողմ արտահայտվողները ֆիլմը իրականության մի փոքր մասն են համարում։ Պատկերը նրանց խոսքով շատ ավելի ճոխ է, նախաձեռնությունն էլ պատմական արժեք կարող է ունենալ։ Այլ կարծիքի են բնապահպաններն ու մաքուր միջավայրում ապրել ցանկացող մասնակիցները։ Հակոբ Սանասարյանն օրինակ մանրակրկիտ հետազոտություն էր կատարել։ Ոսկին, որը մեկ տոնային համարվում է 6.06 գրամ, դա լիտրը խտանյութ է։ Ես մինչև այսպես բաժակ բազմապատկեցի և տեսա, որ սա մի աբսուրդ չի վերջացում, եթե այս ուղղումը համարի։ Նույնը վերաբերում է արսաթին, ռենումին, ես ցնայացել, որ այսպիսի ձևափոխում պետք է որ հիմնավորվի լինի։ Ներսում քննարկում էր ընթանում, երբ մայրաքաղաքից Գյումրուց ժամանած և նրանց միացած վանաձորցի բնապահպան ակտիվիստները թեղուտային թեմատիկ պաստառներով խմբվեցին Բաքում։ Նրանք հրավիրված են եղել նիստին, սակայն միահամուռ որոշել էին չմասնակցել։ Ենթադրում ենք, որ այս աշխատանքային խումբը արագությամբ կազմվել է և ուղղակի մի քանի օրում նման քննարկում են փորձում անել, որ ցույց տան, թե հանրության հետ ինչ-որ աշխատանք է կատարվում, բայց նման ճիշտ ասած անգրագետ և ոչ պրոֆեսիոնալ ձևով միջոցառում կազմակերպելը արդեն անլրջությունը ցույց է տալիս։ Մենք երեք պրեսայով տարածել ենք, եթե դուք տեսնեք նույն հրավերները մասնակիցների ցանկ ու մնացած այդ թղթերը, որոնք որ նամակագրությունը որ տեղի ունեցել, դա ուղղակի ամոթ է, որ կառավարությունը նման մակարդակով միջոցառումներ է կազմակերպում։ Ընթացքում մտադրությունը փոխվեց, թմբուկների ուղեկցությամբ հասան մինչև մշակույթի տանդերներին, սակայն այստեղ էլ ոստիկաններն էին իրենց աշխատանքը կատարում։ Քննարկումը կրկին հեռացավ քաղաքակրթության դարպասներից, չնայած բնապահպանության փոխնախարար Սիմոն Պապյանը համոզված էր, որ ինչ-որ բան հաստատ փոխվելու է։ Կարծում եմ, որ այս քննարկումը ամենատիպս մինչև ասրոպե բավական են արդյունավետ քննարկումը և արդյունքներ կլինեն, որտեղ բոլոր շահագրգիր կողմերը պրակտիկորեն այստեղ ներկայացան։ Այդպիսի ֆորմատով քննարկում մինչև այսօր չի եղել։ Հրայր Հակոբյան, Սևակ Առաքելյան, Լոռու մարզից, հատուկ էպիկենտրոնի համար։ Երևանի քաղաքապետ Տարուն Մարգարյանը հանդիպել է Չինաստանի Airbus ավտոգործարանի փոխնախագահ Խուան Շուպինի և նրա գլխավորած պատվիրակության անդամների հետ։ Ողջունելով հյուրերին, քաղաքապետը շնորհակալություն է հայտնել Չինաստանի ժողովրդական հանրապետության կառավարությանը Հայաստանի նվիրաբերված քաղաքային 249 ավտոբուսների համար, որոնց մի մասը արդեն վաղը դուրս կգան երթուղիներ։ Չինական կողմի հետ քաղաքապետը քննարկել է ավտոբուսների շահագործման և տեխնիկական բնույթի հարցեր, այդ թվում նաև վառելիքի ծախսի նվազեցման և հաշմանդամություն ունեցող անձանց համար ավտոբուսների վրա հատուկ սարքավորում ների տեղադրման վերաբերյալ։ Ավտոգործարանի փոխնախագահը նշել է, որ քաղաքապետի կողմից բարձրացված բոլոր հարցերը պատրաստ են քննարկել, բացի այդ առաջիկայում հնարավոր է չինական ընկերության հետ հետագա համագործակցության շուրջ փոխհմբռման հուշագրի ստորագրում։ Տեղեկացնենք նաև, որ վաղը Երևան քաղաքի հանրապետության հրապարակում անցկացվելիք միջոցառմանը Չինաստանի ժողովրդական հանրապետությունից ներկրված 249 ավտոբուսների հանձնման և ընդունման պաշտոնական արարողության կապակցությամբ ժամը 8-ից մինչև ժամը 12-ը հրապարակ մտնող ճանապարհները տրանսպորտային միջոցների համար փակ են լինելու։ Ոստիկանները հայցում են մեր համակաղաքացիների ներողամտությունը։ Մայրաքաղաքի երիտասարդական մետրոյի շրջակայքում գտնվող գետնանցման տաղավարները վերջնականապես հանված են։ Ինչ կատարվեց և որը որից հետո եղավ, երբ դեռ օրեր առաջ շատերը իրենց իրավունքների պաշտպանության համար պատրաստ էին սարեր շրջել։ Մանրամասները տեսանյութում։ Մոնտաժում կամ ապամոնտաժում երևույթներ, որոնք վերջին շրջանում հետապնդում են հայ գործարարներին։ Երիտասարդական մետրոյի շրջակայքի գետնանցման տաղավարները հոդս են ցնդել, հետքեր այնուամենայնիվ մնացել են, երկաթի մի քանի կտոր, դեղին ու ճենջոտ պատեր և տեղ-տեղ պոկված սալահատակ։ Չկան նաև այն վեց կրպակատերերը, որոնք պատրաստ էին իրենց իրավունքների համար պայքարել մինչև վերջ։ Ինչ կատարվեց։ Միթե քաղաքապետարանը հերթական հալածյուղը մատուցեց հայ գործարարներին։ Որոշ չափով ազգային ժողովի պատգամավոր Ստեփան Սաֆարյանն էր տեղյակ։ Նրա խոսքով կառուցապատողի շահերը ներկայացնող մի քանի նախկին վարձակալներ իրեն ցույց են տվել փաստաթուղթ, ըստ որի պարզվում է տարածքը մասամբ իր տերն ունի։ Դրանց մի հատվածը տրվել է նաև սեփականության իրավունքով։ Այսինքն մենք գործ չունենք միայն վարձակալությամբ տրված տարածքի հետ։ Հանրային սեփականության տարածքը, հանրային նշանակության համայնքային սեփականության տարածքը մասամբ օտարվել է, արդյոք օրինական է այդ չափով տվյալ գործարքը, սա ես կարծում եմ դեռևս պարտադրման կարիք ունի։
Ռազմավարական նշանակության վայր օտարված հայ հասարակությունից։ Մեկնաբանության ակնկալիքով դիմեցին քաղաքապետարան ու ակնկալիքով էլ մնացինք։ Տեսախցիկը վտանգավոր գործիք է, դրանից խուսափեցին նաև այն վեց կրպակատերերը, բայց խնդրեցին փոխանցել իրենց բարևները ու հայտնել, որ անհանգստացած են իրենց կրպակների համար։ Նրանք գիտակցում են, որ իրենց դեմ կանգնած է պետությունը։ Նրանք մտածում են, որ եթե մի փոքր ավելի ընդդիմախոս դիրքերից հանդես գան, ապա դա էլ ավելի կվատթարացնի իրենց իրավիճակը։ Քաղաքապետարանի և կրպակատերերի մեջ ինչ-որ փոխհամաձայնություն ըստ երևույթին եղել է, կարծում է Ստեփա Սաֆարյանը, բայց թե ինչուների մի ամբողջ շարք իրենց պատասխաններին են սպասում։ Երրորդ կազմակերպության վերաբերյալ էլ մի քանի ՍՊԸ-ների անուններ են հոլովում, բայց այդ սենյակում էլ դեռ լույս չի վառվում։ Նարեկ Գրիգորյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Գարունը առողջ դիմավորել։ Պարզվում է, սա բավական բարդ խնդիր է, բայց եթե գիտեք, թե ինչպես խուսափել առողջությանը սպառնացող տարատեսակ վտանգներից, ապա հեշտությամբ այս խնդրին լուծում կտաք։ Իսկ նրանց համար, ովքեր չգիտեն կամ լավատեղյակ չեն, իմ գործընկեր Մանե Եփրեմյանը ներկայացնում է մասնագետների հորդորների ցանկը։ Գրիպ, ալերգիա և մաշկային խնդիրներ։ Գարնան գալուն պես հենց սրանք են սպառնում առողջությանը։ Սակայն բժիշկները վստահեցնում են, գարնանը առողջ լինել հնարավոր է, պարզապես պետք է հետևել մի շարք կանոնների։ Օրինակ, գրիպից խուսափելու համար անհրաժեշտ է հիվանդի հետ չշփվել հնարավորինս, կամ եթե պիտի շփվել, ուրեմն գոնե 2 մետր տարածության հեռավորության վրա, անձնական հիգիենայի խիստ պահպանում, հաճախակի օդափոխել փակ տարածքները, հատկապես դրանք դասասենյակներն են, խմբասենյակներն են, աշխատասենյակներն են։ Ուրախություն մասնագետների, այս տարի գրիպի դեպքերը քիչ են, իսկ եղածներն էլ հիմնականում թեթև տեսակի են։ 2011 և 12 սեզոնի ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունում շրջանառել է գրիպի A տեսակը, H3 ենթատեսակը, որը որ համարվում է սովորական սեզոնային գրիպ։ Ինչպես պարզվում է, գարնանային արևի առաջին շողերը ոչ թե ջերմացնում են, այլ հարվածում են ձեր առողջությանը, եթե ալերգիկ եք իհարկե։ Արևից զատ ալերգիայի պատճառ կարող է դառնալ նաև շրջակա միջավայրը, բայց ծաղկման ընթացքում։ Հիմնականում արտահայտվում է ալերգիկ ռինիտով, ալերգիկ կոնյուկտիվիտով, ալերգիկ ֆարինգիտով, ծաղկափոշիների հետ կապված, կարող է լինի բրոնխիալ ասթմա։ Սակայն ալերգիայի սրացումից խուսափելու միջոցներ էլ կան։ Փոշու եղանակի տնից դուրս չգան, քամի եղանակի տնից դուրս չգան, լողանալ ամեն օր, ցանկալի է, որ խալիներ չլինեն հատակին գծված։ Գարնանը առաջացող մաշկային խնդիրները ևս կապված են շրջակա միջավայրի հետ։ Եթե ալերգիան կարող է առաջանալ օդում արկափոշուց, ապա մաշկային խնդիրները այդ նույն օդում խոնավության պակասից։ Մասնագետի գլխավոր խորհուրդն է խոնավեցնող քսուկներ օգտագործել։ Մաշկը դրան պետք է հարմարվի։ Բարձր ջերմությունը բարձրանում է, դրան նույնպես պետք է մաշկը հարմարվի։ Հարմարվում է նրանով, որ ավելի շատ ճարպա սկսում արտադրել։ Ճարպա արտադրելուց էլ մեր մաշկի վիճակը, արտաքին տեսքը մի քիչ վատանում է։ Դրա համար մաշկը գարնանը պահանջում է յուրահատուկ խնամք։ Վիտամիններով լի սնունդ, մաշկի անհրաժեշտ խնամք և պարզապես քիչ ավելի ուշադրություն ձերիս կարողջությանը և մասնագետների վերջին ու հիմնական հորդորը։ Ոչ մի դեպքում ինքնագործնեությամբ մի զբաղվեք, դիմեք բժշկի։ Մանե Եփրեմյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Եվ վերջում մեկ մարզական լուր։ Կենտրոն հեռուստաընկերությունը շարունակում է հեռարձակել ֆուտբոլի Գերմանիայի Բունդեսլիգայի առաջնության խաղերը։ Այսօր մեր ուղիղ եթերում 27-րդ տուրի մեկնարկային Վոլֆսբուրգ-Համբուրգ մրցավեճն է, իսկ հանդիպման սկիզբը ժամը 23:30-ին։ Այսքանը ցտեսություն։ Ռոսգոստրախ Արմենիա, շուկայի բացարձակ առաջատար, ապացուցված է։ Միմյանց օգնելը անհրաժեշտ է։ Մենք հաճախ ենք սատարում ուրիշներին։ Երբեմն նույնիսկ չգիտակցելով։ Որովհետև մեզ համար դա բնական է։ Դա մեր աշխատանքն է։ Ռոսգոստրախ Արմենիա, շուկայի բացարձակ առաջատար, ապացուցված է։